երկու հազար 15 թվականի սահմանադրական փոփոխությունների հետևանքով ընտրական օրենսգիրքը նոր փոփոխություն կատարվեց եւ 83-րդ հոդվածով թույլ տրվեց, որպեսզի առավել թվով մշտական տնակություն ունեցող ազգային 4 փոքրամասնությունները, առաջի 4 ազգային փոքրամասնությունները իրենց տեղն ունենան ազգային ժողովում։ Դուք ճիշտ ասացիք, շատ ողջունելի քայլ է դա։ Պատմականը չգիտեմ որքանով է պատմական, դա երևի թե պատմությունը ցույց կտա պատմական է թե չէ, որովհետև այնպես չէ, որ ընտրվելով պետք է որոշվի դա պատմական է թե ոչ, պետք է նրանց կատարված աշխատանքով ցույց տրվի, թե ինչ որ բան թողեցին պատմության մեջ թե չէ։ Իսկ ինչ վերաբերում է մյուս երկրներին, ասեմ, որ մենք նախադեպում ունենք, այնպես չէ, որ սա նոր երևույթ է, Իրանի Իսլամական Հանրապետությունում, ինչպես կան, ինչպես գիտենք, կան ազգային չէ, կրոնական փոքրամասնություններ, որոնցից երկուսը հայեր են, մենք ունենք նաև ասորի պատգամավոր, կան հրեաներ իհարկե, զրադաշտական, և 1978-79 թվականի իսլամական հեղափոխությունից հետո արդեն 80 թվականի դարձում մենք ունենք մեր պատգամավորը։ Նախադեպը եղել է նաև Լիբանանում, որ մենք ունեցել ենք ասորի պատգամավոր, պատգամավոր ունենք նաև այս պահին Իրաքում, երբ որ 2005 թվականին ձևավորվեց Իրաքի նոր պարլամենտը, արդեն այնտեղ ունենք մեր ասորի պատգամավորը։ Իհարկե ասորի ազգի ներկայացուցիչներ տարբեր պարլամենտներում, սենատում է եղել, Միացյալ Նահանգների սենատում, հենց այսօր էլ ունենք կոնգրեսական Աննա Իշուն, որ իր նման կես հայ, կես ասորի է, բայց իհարկե դա սիստեմը ուրիշ է, դրանք այնպես չէ, որ ներկայացնում են ասորի համայնքը կամ հայ համայնքը։ Ձեզանից առաջ էլ ասորի հենց պատգամավորի որը ընտրվել, նշվեց իհարկե լավ ավելի պատմական ինքը համարեց, բայց նշվեց նաև, որ մի հոգով ոչինչ անել հնարավոր չէ, որովհետև ստայության մեծամասնությունից է կրկին կախված լինելու ձեր ազգային փոքրամասնություններից շահերի պահպանումը, այնտեղ պաշտպանումը, խնդիրների բարձրացումը։ Ինչ կարող է անել պատգամավորը, որը չի արել կառավարությունը, մեր կարծեմ ունեք փոքրամասնությունների հետ կապված վարչություն կա անգամ մեծ այդպես։ Ինչն է լինելու տարբերակում աշխատանք։ Գիտեք ինչ, նախ ասեմ, որ այս խնդիրը, որ պատգամավոր ունենալ չունենալու, վերջին երևի թե ինչ մենք կան կախացել ենք հասնել հանրապետություն, այս խնդիրը կա, որ ազգային փոքրամասնության ներկայացուցիչը պետք է լինի ազգային ժողովում, բայց այսպեսի մի բան կա, այն ժամանակ, քանի որ օրենքը չկար, ընտրական օրենսգրքի մեջ այդ փոփոխությունները, այն ժամանակ մտածում էին, որ ամենամեծ համայնքը դա եզդիներն են, և դա ինչ նշանակում, եթե ազգային փոքրամասնության ներկայացուցիչ պետք ունենան, արդեն նշանակում որ ռեյտինգային կարգով նա պիտի ընտրվի, և այդ մի պատգամավորը չի կարող ներկայացնել բոլոր այդ խնդիրները, և սա երևի թե ամենաճիշտ ձևն էր, որ ընտրվեց։ Իհարկե ես ասել եմ, հիմա եմ ասում, որ այս ընտրական այս օրենսգիրքը շատ դրբարի փոխումների պետք է ենթարկվի, և ես հուսով եմ, որ հենց այս նույն ընտրված պատգամավորներն են հենց մեր ապագայի հետագայի համար հենց կնախաձեռնեն այդ ամեն ինչը։ Դուք ճիշտ եք ասում, մի պատգամավորը երևի թե ոչինչ չի կարանի, հենց երևի թե դրա համար են ներկայացնում են հանրապետական կուսակցությունը, այսինքն իշխող կուսակցությունը։ Լավ կլիներ իհարկե, որ եթե կապ չունի, որ իշխող կուսակցությունն է ներկայացնում, նաև ինչ-որ ճիշտ գուցե և ընդդիմադիր բաներ ասվեն, բայց համոզված չեմ, որ դա կարա։ Չէ, իհարկե չի կարող լինել, դրա համար էլ որպես օրինաչափություն միշտ էլ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները իշխանությունների հետ են աշխատում։